Փակում ենք երազանքի տնակի վերանդան, օր երկրորդ։ Նախորդ ռիլում հավաքեցինք պատյա կարկասը, տեղադրեցինք դռներն ու լուսամուտները։ Արդեն կարող էինք պոլիկարբոնատը կտրտել ըստ կարկասի չափերի, բայց պետք էր հին լուսամուտների ներկն ու զամասկը մաքրել։ Տհաճ ու փոշոտ գործ, որն անհրաժեշտ էր էնում։ Չափագրումները մեր մոտ կենե Նվարդը, ես լուռ կհետևեեմ ու կենեմ էնի, ինչը ինքը կսե։ Որպես կանոն ասեչկա չի տա։ Կտրելուց էլ ինքը լուռ կհետևեր, բայց ակտիվ կօգներ։ Հետո Նվարդը բոլոր մասերը համարակալեց, որ ես առանց իրա կրնանամ տեղադրել։ Առաջին երկար կտորը տեղադրեցինք միասին, մնացածն արդեն մենակ։ Շաբաթվա ընթացքում օրը մի քանի ժամ կտրամադրեի վերանդային ու արդյունքը կամաց-կամաց կերևար։ Վերջին երկար կտորը մենակ չկարողացա ձգել ու օգնության կանչեցի խուճուճ նապառնիկիս։ Մի կողմից պարան գցի, որ Նվարդը վերև հանե, մյուս կողմն էլ ես հանեցի։ Давай, քաշի։ Հերթով ձգեցի ու վերանդան ամբողջովին փակվեց։ Վայ, կյանքը։ Ցույց կո, ես եք ձգեմ։ Էլ դե։ Ու քանի որ տոներն են մոտենում, տոնական լուսավորությունը ավելորդ չեղավ։ Դուք մեկնաբանություններում գրեք լավ ստացվեց թե չէ, իսկ ես երթամ փեդի պեչ կտեղադրեմ, ինչ ձմեռ առանց պլեչ կարտոշկի։ Բաժանորդագրվիր, որ օրը գաս մեզի հյուր։